Իրականում Տիրոջ ողորմությունը մենք վայելում ենք ամեն վայրկյան, սիրելիներ։ Եթե Տեր Աստված վարվի մեզ ըստ արդարության, ինչի եմ ես սա շեշտում, որտեղ շատ շատերը հենց այս ձև էլ խոսում են, արդարություն են պահանջում Աստծուց, ասում են, էսի անարդար ա, էսի էս ձև վարվեց, ինչի միանգամից Աստված չի պատասխանում։ Հասկանում եք, մենք էլ ինչ որ պահանջում ենք Աստծուց, մի պահ մենք ինքներս պետք է մտածենք։ Եթե ես Աստծուց արդարություն պահանջեմ, ես կենդանի չեմ մնա մեկ վայրկյան էլ անգամ։ Ինչի որովհետև Տեր Հիսուս ամեն վայրկյան, ամեն պահ մեր նկատմամբ ոչ թե վարվում է արդարությամբ, այլ վարվում է ողորմությամբ։ Վարվում է ողորմությամբ, որովհետև ամեն մեկս էլ մեր կյանքում ծռում ենք օրենքը, մեր կյանքում վարվում ենք այնպես, ինչպես որ մենք ենք ցանկանում։ Եվ Տերը միանգամից չի մեզ քարկոծում, այլ ինչ է անում, ժամանակ է տալիս շտկվելու, ժամանակ է տալի խոստովանելու։ Սա է Հիսուս Քրիստոսի սերն ու ողորմությունը, որ մենք վայելում ենք։ Մենք չենք ասում, որ մենք փրկվածներս կամ Քրիստոսի հետևորդները սուրբ ենք ու անարատ։ Իհարկե ոչ, հակառակը։ Ինչքան իրականում խորանում ենք մեր մտքերի, մեր քայլերի մեջ, այդքան հասկանում ենք, թե ինչքան Տերը ողորմած է գտնվում ամեն վայրկյան մեր կյանքում։ Մենք պետք է գիտակցենք, հասկանանք մեղքը ինչ է, որպեսզի նաև հասկանանք Տիրոջ սերը։ Դրա համար Հիսուսն ասեց, որ ում որ շատը ներվեց, նա շատ էլ կսիրի կամ նա շատ էլ կհասկանա։ Հասկանում եք, եթե մենք այդ գիտակցությունը չունենք, մենք չենք ընդունում մեր մեղավոր էությունը, մենք կարծում ենք, որ մենք սուրբ ենք, մենք խնդիր չունենք, մենք խաբված ապրում ենք ու երբեք էլ լիարժեք չենք հասկանալու, թե իրապես Քրիստոսը ինչ է արել մեզ համար։ Հիսուս Քրիստոս իր ողորմությամբ սիրեց մեզ եւ մինչեւ հիմա իր ողորմությամբ էլ ապրում ենք։ Իր կյանքը տվեց, որպեսզի ես եւ դու հնարավորություն ունենանք այստեղ նստելու, այստեղ աղոթք անելու։ Այդ նույն ողորմությունը նաև տեսնում ենք աշխարհում։ Մարդիկ կան մեկ-մեկ ասում են, դե ինչի Տերը չփրկեց այս մեկին, այլ փրկեց ինձ կամ մեկ ուրիշին։ Հա, եղբայր, ասենք, դա մեր գործը չի։ Բոլորս էլ արժանի ենք դատապարտության։ Ում որ ողորմել է, Տերն ասում է, ում ողորմեց, ողորմեց, դա մեր գործը չի։ Մեզ միայն մնում է Տիրոջը փառավորել, Տիրոջը մեծարել, որտեւ ամեն մեկս էլ մարդասպան էինք ու շնացող էինք մեր սրտում։ Ու ենք, ու Տերը ողորմում է, Տերը փրկում է։